ոգևորվում ենք իր ներկայությամբ ուղակի։ Իր ցուցաբերած արդյունքները օրինակ են ամբողջ մարզաշխարհի համար։ Առողջություն եմ մաղթում, կարևորը։ Լեգենդար մարդ եք դուք։ Շատ քիչ մարդկանց է երևի լինում այդ անվանումը ասել։ Եվ ուրախ եմ, որ հնարավորություն եմ ունեցել ձեզ հիմա շնորհավորելու։ Հարձիշների հետ միասին մտածել եմ միայն մի բան, որ ամեն մի երեխա պետք է հաջող մասնակցի հրցումներին։ Եվ երեխաներից որևիցե մեկը, որ կարողանա դառնա օլիմպիական չեմպիոն։ Գաղտնիք չի, որ շատ վատ վիճակում է մեր լեգենդար Ալբերտ Ազյանի անվան մարզադպրոցը, և հիմա կա արդեն այսպես որոշում, կա նախնական համաձայնություն, որ պետք է ունենանք նոր մարզադպրոց, և հիմա այժմ էլ քաղաքապետը, որ եկել էր, իր հետ այդ մասով խոսեցինք, նախնական ունեցանք համաձայնություն, մասնագիտական քննարկումներ կունենանք, և հուսանք, որ մոտակա ժամանակներում ավելի առարկայական քայլեր կձեռնարկվեն նոր մարզադպրոց ունենալու մասով։